Այս ամանորին մանրածախ շուկայում շաքարավազը ոչ միայն չի թանկացել, այլև որոշ տեսակներ նույնիսկ էժանացել են։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովն ուսումնասիրություններից հետո արձանագրել է. Շաքարի շուկայում նվազել է գերիշխող դիրք ունեցող ընկերության մասնաբաժինն ու տեղի է ունեցել գների իջեցում։ 100 դրամից 200 դրամ մոտ գենի իջեցում է տեղի ունեցել։ 2017-ին մանրածախ շուկայում սպառողներին շաքարը հասել է միջինը 387 դրամով, 2018-ին 322 դրամով։ Գինիչել է նաև 2019-ին կիլոգրամի համար միջինը կազմել է 292 դրամ։ Այսօր շուկայում շաքար կարելի է գնել սկզած 209 դրամից։ Հայաստանի հակամրցակցային հանձնաժողովի տվյալներով գերիշխող դիրք ունեցող ընկերության ներմուծման մասնաբաժինը 67%-ից նվազել է 49%-ի, իրացման մեջ 95%-ից 88%-ի։ Պատկերի փոփոխությունն այնքան էլ կտրուկ չէ, փոխարենը ըստ Գևորքյանի ակնհայտ է տնտեսվարողների վարքագծային փոփոխությունը։ Սա պետության վարած ընդհանուր քաղաքականության արդյունք է, այն ազդակները, որ տնտեսվարողները ստանում, որտեղ անդադար խոսացվում է, որ այլևս որևէ արհեստական բարիեր, խոչընդոտ չկա։ Փոփոխություններ են արձանագրվել նաև Կարակի շուկայում, հանձնաժողովի ուսումնասիրություններով այստեղ ևս գնիչեցում է եղել 1 կիլոգրամի հաշվով 200-ից 250 դրամ։ Թանկ Կարակի սեկտորը, որ վերցնենք, Նոր Զելանդական Կարակի սեկտորը էլի գնի անկում է տեղ ունեցել բավականաչափ, ու այսօր է պահպանվում այդ գնի անկումը։ Սա նաև ցույց է տալի, որ մրցակիցներն ավելացել, քանակը փոխվել։ Մանրից խոշոր անկախ լաբորատորիայում ստուգել են մթերքի որակը, մանրադիտակի տակ են առել 10 տնտեսպարողի արտադրանք, ներմուծված ու տեղական։ Պնդում են, չի եղել դեպք, երբ ասենք, սպրեդը Կարակի անվան տակ են վաճառել։ Սա էլ արդյունքն է խիստ վերահսկողության։ Հիմա որոշակիորեն ակտիվացել են տեղական արտադրողները, ավելացրել են արտադրանքի ծավալները, աշխատում են որակի բարձրացման վրա։ 2019-ին Կարակի շուկայի կենտրոնացվածությունը իրացման ոլորտում նվազել է 13%-ով։ Պետությունը խնդիր չի դիրել վերահսկել, թե որ ընկերությունը որքան ապրանք է ներմուծում, առաջնայինը բոլորի համար հավասար պայմաններ ստեղծելն է։ Ավելորդ միջամտությունը կարող է բացասական ազդեցություն։ Եթե դուք կարգավորում եք պետությունը հավասար խաղի կանոն, եթե հետևում է մրցակցային միջավայրին, եթե կարող եմ համաչափ ազդել, ապա ես վստահ եմ, որ կգտնվեն տնտեսվարողներ, որոնք կարողանան այդ շուկա մուտ գործել։ Հակամրցակցային հանձնաժողովում, սակայն, չեն հերքում, խնդիրներ դեռ կան։ Ծրագրում են սահմանազատել, կարգավորել առևտրային ցանցերի ու ներմուծողների գործունեությունները։ Կարծում են, այդպիսով բոլորի համար հավասար պայմաններ ապահովելու հերթական քայլը կանեն։